Louis Production-ը ներկայացնում է։ Բարև ինձ սիրելի հետևորդներ, ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ, հուսով եմ, որ դուք լավ կլինեք։ Շատ հարազատ, շատ համով Թաբուլեն վաղուց արդեն պատրաստում են տանը, բայց միշտ ինձանից հարցնում են, որ դու ինչպե՞ս ես պատրաստում։ Եվ ինչ, հեսա կպատրաստեմ եւ դուք կտեսնեք։ Շատ հեշտ, շատ համով Թաբուլե։ Գնացիկ։ Մարդ չգիտի վաղին ճեփի։ Մեր հաղորդման հովանավորն է Interhotel Service-ը։ Ռակ Պորսելայն, բարձրաճաշակ սպասքի, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Պատրաստում ենք Թաբուլե։ Թաբուլեն պատրաստելու համար վերցնում եք բլուրը եւ դրչում եք իրան։ Հիմա կարող եք դրչել պամիդորի հյութով կամ պամիդորի մածուկով, կամ սովորական ջրով, բայց մածուկով է հետաքրքիրը լինում։ Դրանից հետո վերցնում եք մի աման, ավելացնում եք դրճած բլուրը եւ ավելացնում եք բոլոր կտրատած բահարիչները։ Խառնում եք իրար հետ, համեմում եք, ստուգում եք աղը լավա, լավջի, բահարի համը, սև պղպեղի համը։ Դրանից հետո քամած, թարմ քամած կիտրոնի հյութ, ավելացնում եք վրան, մի թեթևել լայմի հյութը եւ վերջում ավելացնում եք զեյթունի ձետ, բայց շատ լավ որակի զեյթունի ձետ։ Այդքանը շատ հեշտ, շատ արագ Թաբուլե։ Եթե ցանկանում եք սովորել նոր բաղադրատոմսեր, subscribe եք անում Louis Production, հետևում եք մեր էջին եւ նաեւ հետևում եք Facebook, Instagram, ով մարդ չգիտի, վաղը ինչ է։ Բարի ախորժանք։Չգիտի վաղին ճեփի։ Շնորհակալ ենք մեր հովանավոր IFEP ընկերությանը։ Ունոքս ջերոսները Հայաստան ներմուծելու եւ պրոֆեսիոնալ խոհարարներին օգնելու համար։